Ես ու մի անդրադառնալ Դանիելիոնիսյանի այսպես ասած դիտողությանը, որ ոստիկանության համա բաների քանաքի համաչափության հետ կապված, ես կուզենայի նշել, որ նախ միջազգային բոլոր նորմերով է դաս համանված, որ ամեն դեպքում շատ կարևոր է մասնակիցների քանաքը եւ ոստիկանության քանաքը համաչափության սահմաններում եւ որ մասնակիցների քանաքը քանաքը քանակ ինչ որ ինչ որ չափի է դկապած հոստիկանության անհամաչափ քանակությունը բայց դենք մի կողմի ազգայինը մեդ դիտարկումները ավելի քան 10 տարվա դիտարկումները ծյցեր տվել Հայաստանում որ մեծ մասամբ ոչ թե հոստիկանության քանակը հավակի ժամանակ կախված է հավակի բազմամարտությունից այլ իշխանությունների ճաշակից հավակի մասնակիցների նկատմամբ կարող են բազմաթիվ օրինակներ ելնել Պատահել է նախորդ իշխանության ժամանակ հատուկ եմ շեշտում։ Պատահել է, որ մասնակիցների քանակ եղել է 20-ից 30 հոգի, ռոստիկային քանակը եղել է 100-ից ավելին։ Եվ եղել է շատ որշապ մեծականակ եղել հավաքը, իսկ ռոստիկալության ուժերը բալկանի քիչ է եղել, այսինքն այստեղ կանխատեսման հարց չի։ Սա ահաբեկման ու նկատապամ համակրանք չունեն այդ հարցն է։ Եվ նույնը անցած տարի եղած, որ բանի կրթության, գիտության, պատմության լեզվի կրոնի նախարարության արչիվ ճիշտ ասեցի թե այս խառնեցի սպորտի հա այդ նախարարության արչիվերի ցույցեր եւ նրանից որ բերման են ընդարկում ահա որ մեծ ուժեր դերեցի եւ որ հայտնել թե ինչքան այնտեղը մի 20 օքի եւ այդ նույն համատեքստում է այսօրվա ոստիկանության ուժերի այդ բանը հավաքը նույն բանի դատարանի շենքում եւ 130 մասնակից կար սա իգիտություն Երկրորդը իհարկե ես է եմ կարծում որ ազգային անվտանգության դեմ այդ հնարավակի ժամանակ հնարավակի ժամանակ շատ հնարավոր է որ այդ ուտակումների ժամանակ նաև բարակը տարածվեց բայց դեռ գալիս է մի կարևոր հարց իսկ եթե ոստիկանությունը ուշ կիրառի հավաքի մասնակիցների նկատմամբ альյուտ կարգը պահպանել, հորդորելով նրանց հերավություն պահպանել, իսկ հետո հավաքի ավարտից հետո վարչական հարույթ իրականացնել։ Որ դեպքում բարակի տարածումը ավելի հավանական կլիներ։ Սա հրետորական հարց։ Մյուս հարցի իակե պարոն Մելիչյանը պատասխանեց, ուզում էի Բորիս քեզ պարոն Նավասարդյանին ասել, հայտ парկի գաղափարը, իակե լավ գաղափար է, ես չկերկնեմ, բայց ասեմ որ եթե մենք նայենք ավանդաբար մեզ մոտ հայտհայտ պարկուց ու տվից առաջացել օպերայում։ Եվ ես չեմ կարծում, որ եթե մենք ուրիշ տեղ հայտպարկ մտածենք, այդ ավանդույթը կարող է փոխվել, ոչինչ ու նեմ ասելու։ Բայց ասեմ նաև պարոն Մելիքյանի ասածը, ասացի, որ ես ուզում եի դրան անդրադառնալ, որ հավաքների ազատության սկզբունքուն կարևոր մի հարց է դրված, որ հավակի ողողի մասնակիցները պետք է իրենց ողոքը հասցնեն իրավունքուննան ձայնը լսելի լինի այնտեղ որտեղ որոշում կայաստողներն են իրենց նկատմակ։ Սա կարևոր սկզբունքներից մեկն է։ Բայց քննարկելու հարցը։ Շնորհակալություն։